Պատրաստ է արդյոք Արսեն Ջուլֆալակյանը Ծառուկյանի նվիրած տունն ու ավտոմեքենան վերադարձնել պետությանը։ Ամենամեծ գումարը ինձ վճարել է Սամվել Կարապետյանը։ ՀԱՕԿ-ի բյուջեից թե Գագիկ Ծառուկյանը իր անձնական միջոցներից։ Ժպիտ եմ ոտ Սարաջանում։ Իշխանության բոլոր քայլերի հետ եք համամիտ։ Չեմ մասնակցել ոչ մի քարոզարշավի, ոչ մի միտինգի, չեմ լինելու կուսակցական։ Երբեք մի ասեք, երբեք։ Շատ կոպիտ ասած օգտագործեք անունս։ Ինչպես ու միջոցով ու զանգով ու առաջարկով։ Շնորհակալ եմ, թուղթ որ հրաժարվում եմ մանդատից։